Ողջույն, հարգելի հեռուստատեսողներ, Ֆակտոր TV-ն ուղիղ տեսակապով զրուցելու է Հայաստանում Ուկրաինայի նախկին դեսպան Հայագետ Ալեքսանդր Բոշկոյի հետ։ Բարև ձեզ, պարոն Բոշկո։ Բարև ձեզ։ Արմենիան դաշնակիցները շարունակում են զինել Ուկրաինային, մասնավորապես Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտեի հետ հանդիպումից հետո նախագահ Զելենսկին հայտարարեց, որ 42 հատ F-16 կործանիչ կստանա Ուկրաինայի Նիդերլանդներից, իսկ Դանիան կփոխանցի 19 միավոր F-16 ինքնաթիռ զինտեխնիկան Ուկրաինան կստանա, երբ որ զինծառայողները, օդաչուները արդեն պատրաստ կլինեն, վերապատրաստված կլինեն։ Շվեդիան էլ 313 միլիոն դոլարի ռազմական օգնություն է տրամադրում։ Սրանք, այսպես ասենք, վերջին տեղեկություններն են, գիտենք Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Գերմանիան ինչպիսի աջակցություն են ցույց տալիս։ Այս նոր տեխնիկան ինչ կփոխի ռազմիդաշտում, պարոն Բոշկո։ Պետք է ասեմ, որ այդ քայլը դա մի դրսևորումն է մեր ամբողջ աշխատանքի, որպեսզի մենք ազատագրեն մեր հայրենիքը։ Իհարկե, հիմնական ուղղությունը դա ռազմական դաշտն է, բայց էլ դիվանագիտական աշխատանքը շարունակվում է, և ինչպես դուք տեսնում եք, դա հաջողությամբ է պսակվել։ Պետք է իհարկե ընդգծել այստեղ մեր նախագահ Զելենսկու դերը, որ հնարավորից չափը աշխատում է հասնել, հանդիպել աշխարհի տարբեր երկրների նախագահների հետ։ Եվ ինչպես գիտեք, վերջերս նա գնացել է, ինչպես դուք ասել եք, Դանիա, Նիդերլանդ, հետո գնացել է Հունաստան, որտեղ էլի շատ կարևոր հանդիպումներ անցկացրել Բալկանների երկրների նախագահների հետ։ Արդյունքում Բուլղարիան համաձայնում է ուղարկել մեզ մոտ 100 սովետական, նախկին սովետական զրամեքենաներ, որոնք բավականին օգուտ կբերեն մարտի դաշտում, ես այդպես եմ մտածում։ Էլի շատ կարևոր բանակցություններ անցկացրել նա և Հունաստանի ղեկավարի հետ, և Սերբիայի, այսինքն ուզում եմ ասել, որ նա չի ընտրություն չի անում, ում հետ նա պետք է հանդիպե։ Նա հանդիպում է այն մարդկանց հետ, այն նախագահների հետ, որոնք հարկավոր են մեր դիվանագիտական տեսակետից մեր հնարավորությունները լայնացնելու համար, որովհետև ճիշտ ասած Սերբիայի հետ բավականին վատ հարաբերություններ էին, քանի որ Սերբիան, ինչպես դուք գիտեք, ամենահավատարիմ դաշնակիցն Ռուսաստանի, և այսպիսով նա ընդգծում է, որ հարկավոր է խոսել, զրուցել, համոզել բոլորի հետ, և այդ տեսակետից ես գնահատում եմ մեր նախագահի դերը։ Ամենայդեպս դուք հարցրել եք ինչ կփոխի պատերազմի դաշտում այս նոր մասին, և իհարկե, երբ որ մենք կստանանք, դա շատ կարևոր կլինի մեզ համար, քանի որ դա գաղտնիք չէ, որ Ռուսաստանը ավելի մեծ օտային, այսպես, ուժեր ունի և հնարավորություններ ունի ռմբակոծել, հարձակվել ուկրաինական բանակի վրա օդից։ Այո, մենք հակաօդային պաշտպանությունը բավականին աշխատում ենք այդ ուղությամբ, որպեսզի ունենանք ուժեղ, բայց այնուամենայնիվ իհարկե մենք չունենք այնքան շատ ռմբակոծիչ, օրինակ, որպեսզի մենք մրցենք
ինչպես հավասար հավասարի հետ, ռուսների հետ օդում։ Եվ այդ տեսակետի իհարկե շատ կարևոր, որ մենք կստանանք այդ F-16-ը, բայց էլի ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել, որ դա չի ընկնում այսպես ասած երկնքից, միանգամից, էլի դա մեր ջանքերի շնորհիվ է մենք հասել այդ արդյունքի, որ Ամերիկան համաձայնվել է և Ամերիկայի եվրոպական դաշնակիցները համաձայնվել են փոխանցել մեզ այն հոյակապ ինքնատիրները, որ իրոք պետք է ուժացնեն մեր հնարավորությունները օդում։ Պարոն Բոժկո, երբեմն քննադատություններ են հնչում արևմուտքի հասցեին, թե ինչու Ուկրաինան չի հատկացնում այնքան շատ և որակյալ զինատեսակներ, որ կարողանա Ուկրաինան իր տարածքները միանգամից շատ արագ ազատագրի ռուսական օկուպացիայից։ Մենք գիտենք, այս ընթացքը Ռուսաստանը օգտագործել է ականապատելու առաջնագիծը, երաշերտ պաշտպանական գծեր են կառուցել։ Այդ ձեր կարծիքով ինչու են մաս-մաս տրվում տեխնիկան Ուկրաինայի, որովհետև մենք գիտենք ՆԱՏՕ-ի այսպես ռազմական պոտենցիալը, օրինակ F-16 կործանիչը չստանալով էին նաև Ուկրաինայում բացատրում հունիսից սկսված հակահարձակման դանդաղկոտությունը, ինչ կարող եք ասել։ Դա ճիշտ ասած մեր ցավոտ տեղը, և ոչ միայն մեր ցավոտ տեղը, այլ նոր ստեղծված պետությունների, էլի, որովհետև արևմուտքը իր հաշիվներ ունի, և դա պետք է մենք հաշվի առնենք, ինչպես Ռուսաստանը, այնպես արևմուտքը, իհարկե մենք հիմա հանդես են գալիս որպես արևմուտքի դաշնակից, կամ ավելի շուտ արևմուտքն է գալիս որպես Ուկրաինայի դաշնակից, բայց էլի իրենք վախնում են, ճիշտ ասած զգուշանում են ավելի շուտ Ռուսաստանից, քանի որ Ռուսաստանը, ինչպես դուք գիտեք, նա խոստանում է ինչ-որ քրիտիկական պահին նա կարող է օգտագործի ատոմային ռումբը և այլն և այլն, այսինքն ասում է, որ եթե ուրիշ ձևով փոխվի դրությունը, որ նա կարող անա օգտագործել իր ավելի ուժեղ զենքը նկատի ունենալով ատոմային ռումբը, և իհարկե արևմուտքը վախենում է, որ սկսվի երրորդ համաշխարհային պատերազմը, և այսպիսով նա այսպես կոչված կաթելային մատակարարում է ապահովում Ուկրաինայի զենքի տեսակից, զենքերի տեսակետից, և դա իմիջելոց պատճառներից մեկը, որ մենք մեր հակահարձակումը կամ հարձակումը, ինչպես կարող եք անվանել, այնքան դանդաղ է շարունակում, շարունակվում է, բայց շատ դանդաղ, իհարկե մերոնք հույս ունեին, որ ավելի արագ մենք կարող են պաշտպանական գիծը անցնել, բայց դրությունը հիմա այդպիսին է, ինչպես դուք տեսնում եք, մենք շարունակում ենք պայքարել, կռվել ռուսների հետ, ռուսները նահանջում են, հարկավոր է ընդգծել դա, նահանջում են, այո դանդաղ, բայց այնուամենայնիվ մեր տարածքներից նահանջում են, և մենք մեր զորքերը մտնում են մեր ազատագրված գյուղերը, և ինչ ենք տեսնում այնտեղ, այրված տները, ոչնչացված գյուղերը, մի խոսքով Ռուսաստանը իրենից հետո անապատ է թողնում, և դա նպատակներից մեկը, Ռուսաստանի նպատակներից մեկը դարձնել Ուկրաինան, ծաղկած Ուկրաինան, դարձնել անապատ, դա է իրենց նպատակը, և դրա համար եմ մենք կրվում ռուսների դեմ, որպեսզի ազատագրենք, որքան հնարավոր է շուտ մեր հողերը, և
շփրտենք մեր տարածքներից ռուսներին։ Շատ դժվար գործ է, ինչպես տեսնում եք։ Այո, այո, բավական դժվար է։ Այս պայն ծանր մարդ են ընթանում Զապորոժիայի շրջանի Ռաբոտինո գյուղում, որ գտնվում է ռուսական պաշտպանական, այսպես ասենք, առաջնագծում Տոկմակի, ապա նաև Մելիտոպոլի ուղությամբ։ Հունիսից են այստեղ դեռ պատերազմական գործողությունները, մինչդեռ ամերիկյան հետախուզությունը վերջերս տեղեկություն հրապարակեց, որ ենթադրվում է, որ ուկրաինական ուժերը կարող են հենց այս ուղությամբ կոնկրետ Մելիտոպոլի Պոլի չկարողանալ հասնել իրենց նպատակներին, այսինքն հասնել եւ վերցնել Մելիտոպոլը եւ դրանով փակել ցամաքային կապը բռնակցված Ղրիմի հետ, եւ այլ ուկրաինացիները նշել են, ամերիկացիները կարող են կանգնեն քաղաքից մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Իհարկե նրանք չեն նշում, որ կձախողվի այս հակահարձակումը, այլ նշում են, որ մի քանի կիլոմետր ուկրաինական բանակը կկանգնի այդ քաղաքից հեռավորության վրա։ Ինչպես նշեցի, Ռուսաստանը այստեղ պաշտպանական 3 հիմնական գիծ է ստեղծել, բայց սա նաև F-16-երի, այսպես ասենք, ստացումից առաջ էր այս կանխատեսումը։ Կա ուկրաինական բանակի կողմից այսպես ինֆորմացիա, F-16-երը բավական մեծականակ ինչ կփոխեն կոնկրետ այս ուղղության վրա։ Իհարկե տարբեր մոտեցումներ կան, տարբեր տեսակետներ կան ըստ մեր առաջխաղացման։ Եվ այո, իհարկե մենք նախորդ պլանավորում ենք, որ ավելի արագ պետք է անցնենք այդ պաշտպանական գիծը, որ բետոնապատ է, բետոնապատված է, խրամատներ էլի բետոնից են սարկած եւ այլն, ականապատված է, մի խոսքով այնտեղ ահագին ահռելի դժվարությամբ մարտեր են մենք անցկացնում, որպեսզի անցնենք մի քանի կիլոմետր դեպի մեր հողերի խորքը։ Բայց էլի ուզում եմ ասել, որ հարկավոր է, որ նահանջում են ռուսները, հա, դանդաղ, բայց նահանջում են, վերջը վերջով, բայց չմորանալով, որ մեր դեմ աշխարհի ամենամեծ բանակն է կանգնած։ Եվ մի ժամանակ, երբ որ անցյալ տարի մենք բավականին հաջողություններ ենք ունեցել, մի տեսակ հեգնանքով էին վերաբերվում ռուսների վերաբերյալ, բայց պետք է ասել, որ իրոք սա երկրորդ բանա, աշխարհի երկրորդ բանակն է, շատ ուժեղը, ահագին մեծ մարդկային ռեսուրս ունի, տեխնիկային ռեսուրս ունի, և ամեն տեսակի զենք բավականին շատ չափերով էլի տիրապետվում են, ես նկատի ունեմ, և ինքնատիրների, և տանկերի, և այլ, և այլ, մի խոսքով մեզ համար, որը շատ կախված է միայն արտասահմանից, մատակարարվածից, շատ հարկավոր, շատ բավականին բարդ է լինում միանգամից անցնել այդ պաշտպանական գիծը, հաղթահարել այդ բոլոր դժվարությունները։ Իհարկե մենք աշխատում ենք, որպեսզի մեր զորքերը անցնեն դեպի Ազովյան ծովը, այսինքն կտրեն ռուսների պաշտպանական գոտին և դուրս գան դեպի Ղրիմը, որ կանգնենք Ղրիմի մոտ։ Հիմա ուշադրություն եմ դարձնում, որ մենք օգտագործում ենք ոչ միայն այսպես անմիջական մեր առաջխաղացումը, այլ աշխատում ենք էլի խփել ռուսների պահեսները իրենց բանակի խորքում, ինչպես դու գիտեք, և դա վերաբերվում է և Ղրիմի կամուրջին, և ուրիշ կետերին, և ինչպես տեսնում ենք, այնտեղ էլի մենք հաջողություններ ունենք։
Այսինքն ուզում եմ շեշտել, որ պատերազմը բաղմակողմանի երևույթ է, հասկանում եք, և չարժե ուշադրություն դարձնել, սվերել միայն մի ուղղության վրա, այսինքն անմիջապես շփման գծի վրա, ինչպես է, այլ ունենան ամբողջական պատկերը, իսկ ամբողջական պատկերը ցույց է տալիս մեզ, որ մենք շուտով կստանանք և այն ինքնատիրները, որոնց մասին դուք խոսում էինք, ուրիշ ավելի ուժեղ զենքը, որ կարողանանք հասնել, խփել իրենց պայուսները ոչ միայն Ուկրաինայում, այլ Ռուսաստանի տարածքում, որովհետև վերջ-վերջո, եթե խոսենք մեր սահմանի մասին, ռուս-ուկրաինական սահմանի, ապա ռուսները իրենց պայուսները հիմա հիմնում են, ստեղծում են Ռուսաստանի տերիտորիայում, այնտեղ որ ուկրաինական սահմանի մոտ, որպեսզի շուտ հասնեն տեղափոխել զինամետրկները Ռուսաստանից դեպի Ուկրաինան, որպեսզի մենք չկարողանանք խփել մեր հնարավորություններով, ես նկատի ունեն Հայմերսը և այլն և այլն։ Այնուամենայնիվ պատերազմը դա շատ դժվար բան է, հասկանում եք, և իհարկե կարելի դիտել այսպես, և կարելի ուրիշ տեսակետից դիտել, մենք հասկանում ենք դա, մեր հեկավարությունը էլի մտահոգված է դրանով, և իզուր չէ, որ մենք հույս են գնում ոչ միայն մի ռազմական ուժերի վրա, այդ դիվանագիտական հնարավորություններին, դրա համար Զելենսկին այնքան ակտիվ է այդ տեսակետից և հանդիպումներ է ունենում աշխարհի հեկավարների հետ, որպեսզի հասնել մեր մտահոգությունները, խնդրանքները, պահանջները, ինչու չէ, մի խոսքով, որովհետև վերջ-վերջում են գիտենք, որ դա ոչ միայն ռուս-ուկրաինական պատերազմ է, այլ ուղղակի բարու և ճարի միջև պատերազմ է, և դրանից է կախված ինչպիսին է լինելու աշխարը վաղը-վաղը չէ մյուսորը, և դա շատ կարևոր է, մանավանդ մենք տեսնում ենք աշխարը ինչ խնդիրներ ունի, ես նկատի ունեն և սովը, և հացահատիկի խնդիրը, իզուր չեմ, որ մենք էլի, ռուսները էլի կտրել են այդ մեր հնարավորությունները, որպեսի մենք մեր հացահատիկը հասնենք, տանենք, դուրս տանենք արտասահման, բայց այն ումենայնիվ Ուկրաինան աշխատում է էլի այդ ուղությամբ, ինչպես դուք տեսնում եք. Պարոն Բոշկո, դուք ասացիք պատերազմը անկանխատեսելի է, այ շատերը չեն հավատա, որ Մոսկվայի վրա դրոնային հարձակումներ կլինեն, հա, դա ինչ-որ մի անձեռմխելի քաղաք էր թվում ռուսական, բայց անօթաչու թռչող սարքերի գրողներ ենք մենք տեսնում մայրաքաղաք Մոսկվայի վրա, ինչու միայն Մոսկվայի, նաև օրինակ 3 Կուրսկի երկաթուղային կայարանի տանիքին հարձակում եղավ 5 հոգի վնասվածներ են ստացել, սա այսպես սիմվոլիկ քայլ է Ուկրաինայի կողմից, որ մենք խփել ենք և այսպես ասենք վնասում ենք ձեր անձեռմխելի սիրտը, այսպես ասենք Մոսկվան, թե ամեն դեպքում նաև ռազմական նպատակ կա։ Ռոբերտ, այս պահին, երբ որ մենք զրուցում ենք, քիչ առաջ մեզ մոտ օտային տագնապ էր հնչում, այսինքն մենք գիտենք, որ հիմա Ուկրաինայի ուղությամբ հերթիրներ են թռնում, ինքնատիրները և այլն վայլն, և մենք սպասում ենք հերթային հարձակում Ուկրաինայի վրա, դա բավականին այսպես զգացումը տագնապալի և ինչ-որ և սարսափ կա, և իհարկե այնտեղ կա զգացողությունը, որ պատերազմը ոչ թե Դոնբասում է միայն,
այլ այստեղ էլ, Կիևում, Չերնիգովում, Իվանո-Ֆրանկովսկում, Լվովում, այսինքն դրանով ռուսները աշխատում են, որ ուկրաինական հասարակությունը, որ վճռական է պատերազմի վերաբերյալ, որ այո պետք է պատերազմենք մինչև հաղթանակը, նա ուզում է, որ տագնապ լինի, հասկանում եք, որ կոցնեն հույսը, այսպես ասած, բայց և դա, երբ որ դուք հարցնում եք մեր դրոնների մասին, որոնք հասնում են Մոսկվան, էլի մենք ուզում ենք դրանով հասկացնել ռուսներին, որ հիմիկվա պայմաններում սահմանը, ռուս-ուկրաինական սահմանը, դա բավականին պայմանական երևույթ է, այսին գաղապարը, որ էլի մեր ունենք մեր հնարավորությունները, որպեսզի հասնենք Մոսկվա։ Դուք ասել եք, որ դա սիմվոլիկ է, այո, մեծ մասամբ դա սիմվոլիկ է, նախ և առաջ բացատրեմ ինչու, որովհետև ինչպես դու գիտեք, մեր արևմտյան դաշնակիցները իհարկե պահանջում են մեզնից, որ մենք զուսպ լինենք այդ տեսակետից, հասկանում եք, Ռուսաստանի վրա հարձակման վերաբերյալ, դրա համար էլի մենք կապված ենք այդ պայմանավորվածությամբ, և մենք չենք կարող օգտագործել այդ զենքը Ռուսաստանի, բուն Ռուսաստանի դեմ, այսպես կոչված, դրա համար մենք ուշադրություն ենք դարձնում հիմա, որպեսզի զարգացնենք մեր ռազմական արտադրությունը, և կարողանանք պատրաստել այդպիսի սարքեր, որոնք հասնեն Ռուսաստանին, խոսեն Ռուսաստանի խորքում բոլոր օբյեկտները, որոնցից, օրինակ, եթե մենք նկատի ունենք տարբեր արայոդրոմներ և այլն վալ, որոնցից բարձրանում են ռուսական ինքնատիրները և ուղարկում են հրթիրները Ուկրաինայի ուղղությամբ։ Դրա համար, այո, դա էլի մի փուլն է, մեր հիմիկվա այսօրվա պատերազմի մի փուլն է, ինչպես տեսնում եք, այդ տարբեր մի փուլը փոխվում է ուրիշով, և դա մի տեսակ պատերազմի զարգացումն է, և մենք հույս են գնում, որ այդ զարգացումը վերջո հնարավորություն տա, որպեսզի մենք կարողանանք շպրտել ռուսներին մեր տարածքների, բայց դա շատ իհարկե շատ դժվար է, և շատ ուժերը պահանջու, և ոչ միայն կառավարությունից, մեր կառավարություններից, արտադրության հնարավորություններից, այլ մեր հասարակությունից, նույնպես որպեսզի մեր հասարակությունը չկործնի հույսը, և անե ամեն ինչ, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել այդ բոլոր դժվարությունները։ Պարոն Բոշկո, Լոնդոնում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ժամանակ նախագահ Զելենսկին ևս ներկա էր, և ուկրաինական կողմը պահանջում էր ուղղակի ՆԱՏՕ-ին սկսել Ուկրաինայի անդամակցության գործընթաց։ Մենք գիտենք, որ Ուկրաինային զենք մատակարարող հիմնական դաշինքը ՆԱՏՕ-ն է, դրա անդամ երկրները, բայց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի գրասենյակի ղեկավար Ստյան Յենսենը հայտարարեց, որ իր կարծիքով պատերազմի ավարտի փուլերից մեկը կարող է լինել Ուկրաինայի հրաժարումը իր տարածքի մի մասից ՆԱՏՕ-ին անդամակցելու դիմաց։ Հետո նա իր խոսքերը սխալ է որակել, պարզաբանելով, թե դրանք հնչել են ապագայի սցենարների շուրջ լայն քննարկումների համատեքստում։ Ուկրաինան ինչու չհամաձայնվեց այս տարբերակին, և պարոն Զելենսկին ասաց, որ Ուկրաինան պատրաստ է ՆԱՏՕ-ին միանալու դիմաց, փոխանակել Բելգորոդը, Ռուսաստանի մարզը։ Ռոբերտ ջան, քաղաքականությունը շատ բարդ բան է,
Չէ, որ մենք մի ժամանակ Բուդապեշտի մեմորանդումը ստորագրել ենք, հույս ունենալով, որ դա կարող է գարանտիա լինի, որպեսզի մենք մեր անկախության և Ուկրաինայի անկախ Ուկրաինայի զարգացման համար. Բայց հետո տեսել ենք, որ այդ պաստաթուղթը ուղղակի թուղթ է, հասկանում եք։ Դրա համար հիմա կարելի է ամեն ինչ խոսել։ Եվ իհարկե, եւ դա բնական է, որովհետեւ մենք բոլորս եւ ոչ միայն ուկրաիններս, էլի ամբողջ աշխարհի մտահոգված մարդիկ, էլի քաղաքական գործիչները, էլի դրանով մտածելով, էլի իրենք աշխատում են պատկերացնել, ինչպես են զարգանալու իրադարձությունները ռուս-ուկրաինական պատերազմի շուրջը։ Եվ տարբեր տեսակետներ կան այդ տեսակետից, իհարկե։ Մենք դեմ չենք, որպեսզի մենք մտնենք ՆԱՏՕ-ի մեջ, ոչ թե մենք դեմ չենք, այլ ուղղակի դա մեր նպատակն է, ինչու, որովհետև մենք գիտակցում ենք, ով է մեր կողքը, Ռուսաստանը ինչ երկիր է, ինչ հարևանն է, ինչ հարևան ունենք, և դա իհարկե արդեն քանի անգամ ենք մենք համոզվել, որ Ռուսաստանից, նույնիսկ եթե մենք ստորագրել պայմանագիրը, էլի դա գարանտիա չի տալիս, որպեսզի մյուս անգամ, երբ որ ռուսները նոր ուժերը հավաքեն, իրենք չհարձակվեն մեզ վրա, որովհետև իմպերիան, կայսրությունը դա, իսկ կայսրությունը զարգացում է, եթե նկատիվ ունենք Ռուսաստանը իր, այսպես ասած, բնով, իր ուղղությամբ, և դրա համար իհարկե տարբեր մոտեցումներ կան։ Անընդունելի է ձեզ համար անձամբ այդ լուծումը, որ ասում էր ՆԱՏՕ-ի դա ոչ պաշտոնական առաջարկը եղել, ուղղակի ես նույնիսկ չգիտեմ, որքանով է դա ճիշտ, որ այդպիսի խոսքեր են եղել։ Այնուամենայնիվ մենք հաշվի ենք առնում, բայց էլի այդ գծում ենք, և դա հնչել է մեր արտգործնախարարության կողմից, որ Ուկրաինան չի ընդունում դա, այդ տեսակետը չի ընդունում, որովհետև մենք հույս ունենք, որ կարողանանք պատերազմել, հաղթել ռուսներին և վերստեղծել Ուկրաինան այն սահմաններում, ինչպիսին է նա եղել 91 թվականին։ Եվ ամփոփելով մեր զրույցը, Ուկրաինայում տեղյակ են արդյոք Լեռնային Ղարաբաղում 120 000 հայերին Ադրբեջանի կողմից սովամայության մատնելու այս գործելավոճի մասին? Իհարկե, մենք գիտենք, որ ուկրաինական ժողովրդի ողբերգությունը այս պահին շատ մեծ է, անհամեմատելի են իհարկե մասշտաբները, բայց ամեն դեպքում ինչ են մտածում Հայաստանում, Արցախում տեղի ունեցողի մասին, Ուկրաինայում ինչ կարող եք ասել? Իհարկե, մենք հետևել ենք, օրինակ, այն մարդիկ, որ քաղաքակրթությամբ են զբաղվում, իհարկե հետևել են ՄԱԿ-ում նիստին, որտեղ դիտվում էր այդ հարցը Ղարաբաղի շուրջը, և իհարկե դա ահագին մեզ ողբերգությունը հայության համար, ես նախ և առաջ պետք է ասեմ, ինչպես է ստացվել այդպես, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ընկել է այս դրության մեջ, և նախ և առաջ իհարկե դա այն դա արդյունքը այն Հայաստանի կողմից այն քայլերի, որը Հայաստանը թույլ է տվել, որպեսզի վերջ-վերջո Ադրբեջանը արդեն կարողանա թելադրել իր կամքը
Եվանել այն ինչ որ նա անում է լեռնային ժողովրդի վերաբերյալ։ Բայց ես մտածում եմ, որ այդ նիստը շատ կարևոր էր հայության համար, որպեսզի ցույց տա ամբողջ աշխարհին, դուք հարցրել եք Ուկրաինային, իհարկե Ուկրաինայում նախ եւ առաջ մենք մեր խնդիրներ ունեն շատ կարևոր, ինչպես դուք տեսնում եք նույնիսկ հիմա, երբ որ մենք զրուցում ենք ԳԶԶ, մեր ուղղությամբ թռնում են ռուսական հերթիրները, եւ հետո ամեն օր զոհվում են տասնյակ հարյուրանով, հարյուրավոր, հազարավոր մարդիկ են, բայց չպետք է լինի այդպիսի երևույթ, ինչպես մենք տեսնում ենք Լեռնային Ղարաբաղը, չպետք է ուժը որոշի ամեն ինչ, լուծի ամեն ինչ, հասկանում եք, էլի իմ կարծիքով քիչ էր անում և Հայաստանը, և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարները, որպեսզի հասնել աշխարհին իր ծվերը և փնտրի աջակցությունը աշխարհի կողմից, և ինչպես մենք տեսնում ենք այդ նեստին, որը կայացել է ՄԱԿ-ում, արդեն Հայաստանը համոզվել է, որ հասկացողությունը բռնում կա աշխարհի կողմից, և բոլորը դատապարտում են, մի երկիր չկար, որ չդատապարտի նման գործողությունները, ուրիշ բան է, որ պետք է պահանջել, իհարկե պահանջել Ադրբաջանի կողմից, որպեսզի նա հնարավորություն տա, որպեսզի Հայաստանը և Լեռնային Ղարաբաղը հնարավորություն ունենային շփվել, և իմ կարծիքով այդ ուղղությամբ բավականին շատ է արվում և Հայաստանի կողմից, և Լեռնային Ղարաբաղի կողմից, չնայած բոլորը մենք չենք տեսնում այն բոլորը, բայց այնուամենայնիվ հարկավոր է խոսել, զրուցել, և ոչ միայն ՄԱԿ-ի մակարդակով, ուրիշ հնարավորություններ փորձել գտնել և Եվրոպայում, և աշխարհում, որպեսզի իրոք հայ ժողովուրդը, որը բախտի բերմամբ ընկել է այդպիսի դրության մեջ, կարողանա ապահով զգալ իրեն Լեռնային Ղարաբաղում։ Ես այդպես եմ ասում։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Բոշկո, շուտապույտ խաղաղություն Ուկրաինային և իհարկե մեր Արցախի հայրենակիցներին, շնորհակալություն զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, ստեսություն։ Արգելի հեռուստատեսողներ, Ֆակտոր TV-ն ուղիղ տեսակապով զրուցում էր Հայաստանում Ուկրաինայի նախկին դեսպան հայագետ Ալեքսանդր Բոշկոյի հետ։ Որոնք են ՀՀ-ի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ ՀՀ-ի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում ՀՀ-ի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է ՀՀ կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամի աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարձ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում դրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։
Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։